Վստահ եմ գիտեք, որ Հայաստանի արտաքին պարտքը Փաշինյանի կառավարման ընթացքում կրկնապատկվել է։ Երբ հարցնում են՝ ինչ ես այդ 8 միլիարդ դոլարը, ասում է՝ զենք եմ առել։ Սուտ ասում։ Չի երևում։ Ինքը արտահայտում է, բայց չի երևում ոչ մի տեղ։ Դե ասում են լիքն ա, Գորիսի պահեստները զենքը լիքն ա, բայց մենք մեզ կնիկ ենք, մեզ մարդ ենք, մենք պահեստը ստուգենք, մենք գիտենք իրոքից իսկական այդ զենք առալ ա, թե չէ։ Բայց դուք հավատում եք կոնկրետ դուք։ Մինչև ես իմ աչքովս տեսնամ, ոչ չեմ հավատում։ Յան ես ոչ մեծ ձևի էլ չեմ հավատում։ Երևակայ, ես իմ կյանքի մեջ առաջի ղեկավարն է, որ այդքան անշնորհք, անգիտակից, էդ է։ Առաջի անգիտակից մարդն է։ Շատերն են էլ, շատերն են թերություններ ունեցել, բայց այդ աստիճանի ես չեմ տեսել։ Դե ես ինչ իմանամ, ինքն ասում է։ Ես չգիտեմ, 8 միլիարդը այդքան վերցնելը որքանով է ճիշտ։ Բա ուր ա։ Բա ուր ա 8 միլիարդի զենք ունենար, հիմա Ադրբեջանին վերացրել էր, իրա հողերը հետ էր վերցրել, ուր ա։ Ինքը Աննայի հետ գնում ա ման գալու։ Դե պատերազմին չէր է բաց այդ զենքը, Ազիզ ջան։ Բա ուր ա այդ զենքը, եթե ինքը առել ա։